Դերասանուհի Թամարա Գևորգյանը այսօր ճանում նկարահանվում է Աղթամար հեռուստասերիալում։ City Life.am-ը հարցազրույց է վարել դերասանուհու հետ, որը ներկայացնում ենք։ Թամարա, դերասանուհի դառնալը երազանք էր, թե ճակատագրի հերթական խաղ։ Դա այն հարցերից է, որ երբեք չեմ կարողացել պատասխանել։ Նույնիսկ Թատերական ինստիտուտի առաջին կուրսում պարոն Ծատուրյանը մեզ հանձնարարեց գրել շարադրություն, ինչպես որոշեցի դառնալ դերասան վերնագրող։ Ես անկեղծ չկարողացա գրել, որովհետև այդ միտքը ինձ մոտ միշտ եղել է։ Ես ծնվել եմ, մեծացել եւ հենց գիտակցությունս ներել է, որ մտածեմ ինչ եմ ուզում դառնալ, ես որոշել եմ, որ պետք է դառնամ դերասանուհի ու դարձել եմ։ Համարա, ես տեղյակ եմ, որ ուսանողական տարիներին Նիկոլայ Ծատուրյանը իր ուսանողներին արգելել է նկարահանվել հեռուստասերիալներում։ Այդ արգելքը ինչքանով է օգնել եւ խանգարել ձեզ։ Սկզբում դա ամբողջ կուրսի համար ըմբոստանալու թեմա էր դարձել։ Մտածում էինք, ինչու են մյուս կուրսերի ուսանողները խաղում, ինչու մնացած վարպետները չեն արգելում։ Հիմա եմ հասկանում, որ դա շատ ճիշտ է եղել։ Եթե շուտ մտնեինք այս ասպարեզ, շատ բան չէինք հասկանա, չէինք սովորի, չէինք ունենա այն վերաբերմունքը մասնագիտության հանդեպ, ինչ ունենք հիմա։ Հիմա չեմ ձուլվում ու խճճվում, հասկանում եմ, ով է լավ խաղում, ով վատ։ Ինչպես եք վերաբերվում առանց դերասանական կրթության դերասաներին։ Կան դերասանական ստուդիաներ, որոնք դերասաններ են տալիս, բայց ես բժշկական համալսարան ավարտած բժշկին ավելի կվստահեմ, քան բժշկական քոլեջն ավարտածին։ Ինձ ջղայնացնում է այս փաստը։ Ես խանդում եմ իմ մասնագիտությանը, ես վատ եմ վերաբերվում այն մարդկանց, ովքեր չունեն կրթություն, բայց զբաղվում են իմ մասնագիտությամբ։ Նրանք իմ գործն են դժվարացնում։ Բայց նաև ասեմ, որ կան մարդիկ, ովքեր չունեն կրթություն, բայց ունեն տաղանդ եւ ժամանակի ընթացքում մասնագիտանում են։ Որքանով եք սկզբունքային դերեր ընտրելու հարցում, ինչ չափորոշիչների եք առաջին հերթին ուշադրություն դարձնում։ Ինձ համար չկան մեծ ու փոքր դերեր, կան լավ ու բաց դերեր, կան դերեր, որ չունեն խմորիչ, որ կարողանա մարդ սարքել։ Սկզբունքային եմ այնքանով, որ կերպարս ունենա գծեր սցենարիստի կողմից տված, որ ես կարողանամ դրանից մարդկային տեսակ սարքեմ։ Դերասանական առումով սկզբունքներ չունեմ, կխաղամ տարբեր դերեր, թեկուզ բաց տեսարաններ, եթե իմանամ, որ դա արդարացված է ու ռեժիսորի կապրիզը չէ, նաև կարևոր է, թե որ շուկան է ինձ առաջարկում տվյալ դերը։ Որն է երազանքների այն դերը, որը շատ եք ցանկանում խաղալ։ Չգիտեմ ինչու, ես միշտ ցանկացել եմ կերտել տրոյական հեղինեի կերպարը։ Երևի տեսակով նման է։ Ինչ ակնկալիքներ կարող են ունենալ հեռուստադիտողն ու հանդիսատեսը Թամարա Գևորգյանից։ Հեռուստադիտողին այս պահի դրության ոչինչ խոստանալ չեմ կարող, նպատակներ շատ կան, բայց դեռ հաստատված ծրագրեր չկան։ Իսկ թատրոնի հանդիսատեսին շատ եմ կարոտել, ինքս ինձանից ակնկալում եմ վերադառնալ և նորից հայտնվել թատրոնի բեմում։ Թամարա, ինչու անավարտ թողեցիք թատրոնի կարիերան, չէ՞ որ դուք թատրոնում վերելքներ ունեցել եք և ինչպես դուք եք ասում, ձեր սիրտը թատրոնում է։ Ուսանողական տարիներին խաղում էի ուսանողական ներկայացումներում, բայց ինստիտուտն ավարտելուց հետո աշխատանք էր պետք գումար վաստակելու համար, և այդպես թատրոնի համը զգալով սկսվեց իմ սերիալային ոլորտի աշխատանքը, որից ես գոհ եմ։ Դա էլ իմ մասնագիտության մի մասն է, բայց եթե ես ունենամ հնարավորություն ընտրելու, ես միանշանակ միայն թատրոնում կաշխատեմ։ Սպասում եմ առաջարկների, նորությունների, հույս ունեմ, որ երկար բեմում չլինելուց հետո երբ վերադառնամ, ավելի շատ կխաղամ։ Այժմ բլից հարցեր։ Ծննդավայրը Արթիկ քաղաք, ամենասիրած վայրը տունը, ամենասիրած ուտեստը ոլորով ճար, մանկության ամենավառ հիշողությունը գունավոր բրնձիկներ թելաֆոնով փաթաթած, առաջին սեր եղել է, կցանկանայի որ սահմանին խաղաղություն ունի, ձեր դերն այս կյանքում, հենց գտնեմ ձեզ կասեմ, հաջողության գրավականը ազնվությունը, ամենամեծ երազանքը, օրենք լինի, որ ամեն ընտանիք մեկ երեխա պարտադիր որդեգրի, այդ դեպքում ոչ մի երեխա մանկատանը չի լինի, մարդ, ով փոխեց ձեզ, իմ ամենահարազատ ընկերը Լևոն Հարությունյանը։